Շողակաթի սիրելի բնակիչներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ուրախ եմ շատ եւ ժողովուրդ ջան, մենք այստեղ եկանք բարեկարգ ճանապարհներով։ Երևանից դուրս ենք եկել, եկել ենք, հասել ենք մինչև այստեղ եւ ոչ մի տեղ մենք պրոբլեմատիկ ճանապարհային հատված չենք տեսել։ Դուք ինչպիսին էր ճանապարհը 2018 թվականին, հիշում եք։ Ո՞նց նա եղել ճանապարհը։ Դեպի Շորժա եկող ճանապարհը ինչ վիճակում ա եղել։ Եվ մեր առաջնային խնդիրներից մեկը, ես չգիտեմ մարզպետը չափազանցնում էր թե չէ, բայց ասում էր, որ ասում էր 2018 թվի քարոզարշավին Ճամբարակից մինչև Վարդենից մի 4 ժամ գնացել ենք։ Նո Հիմա լավ, մի քիչ պլյուս մինուս էական չի, բայց ընդհանուր վիճակը հենց դա է եղել, բայց մենք այն ժամանակ սկզբունքային որոշում կայացրեցինք, որ Սևանի շուրջը ճանապարհը պետք է լինի բարձր վիճակում։ Եվ այսօր Սևանի շուրջը ճանապարհը շատ լավ վիճակում է, եւ սա ինչի համար ենք անում, առաջին հերթին նաեւ Շողակաթի բնակիչների համար, որ տնտեսությունը ակտիվանա, որ տնտեսությունը աշխուժանա, որ կյանքը լավանա, որ մարդիկ ստիպված չլինեն լավ կյանքի հետևից գնալ ուրիշ երկրներ եւ ուրիշ մարզեր, այլ լավ կյանքը գա այստեղ, եւ լավ կյանքը գալիս է այստեղ, եւ լավ կյանքը շարունակելու է գալ այստեղ։ Հենց թեկուզ այս տարի զբոսաշրջության 30%-ով ավելի զբոսաշրջիկ ա եկել Հայաստանի Հանրապետություն։ 30% այդ ահռելի մեծ թիվ է, ահռելի մեծ թիվ, եւ հույս ունեմ նաեւ Շողակաթում զգում են այդ թիվը։ Եւ նաեւ մենք շատ կարեւոր եւ մեծ ծրագրեր ունենք, ասեմ Շողակաթում մի ծրագիր կա, որը մենք ոչ մի տեղ չենք գրել, բայց ես շատ մտածում եմ եւ երազում եմ այդ ծրագրի մասին, հույս ունեմ, որ ոչ մի բան մեզ չի խանգարի, որ Արտանիշի թերակղզուց մինչև Նորատուս կամուրջ սարքենք մի հատ, ժողովուրդ, ինչ կարծիքի եք։ Մի հատ կամուրջ սարքենք, որը կլինի Հայաստանի նոր խորհրդանիշը, իրական Հայաստանի խորհրդանիշը։ Իհարկե, այդտեղ շատ խնդիրներ կան բնապահպանական, ինժեներական եւ այլն եւ այլն, բայց ես կարծում եմ, որ սկզբունքային կարեւոր է, որ անկախ Հայաստանում մի հատ տենց այդ մասշտաբի այնպիսի կառույց լինի, որը կխորհրդանշի իրական Հայաստանի իրական եւ նոր կյանքը եւ նաեւ Շողակաթամ։ Եւ ես ասեմ ձեզ, Սևան լճի արևելյան ափը ահռելի մեծ ներդրումային պոտենցիալ ունի եւ այդ ներդրումային պոտենցիալը օգտագործված չի։ Շարժ իհարկե կա, շարժ իհարկե կա, եւ մենք հիմա իմիջիայլոց ասեմ, Սևանի շուրջ գոտիականության հետ կապված նոր որոշումներ պետք է կայացնի կառավարությունը, որպեսզի ներդրումների հնարավորությունը ավելի մեծացնենք Սևանա լճի ափերին, եւ մենք առաջիկայում այդ որոշումները կկայացնենք, որ ներդրումային ծրագրերի շրջանակում Սևանի համար, Սևանի ափին ավելի շատ ներդրումներ անելու հնարավորություններ կստեղծենք։ Ժողովուրդ ջան, երեկ ուրեմն մի հատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, Շողակաթ գալուց առաջ մեր գործընկերներից մեկը գտել էր 2021 թվականի Հանրապետական կուսակցության նախընտրական մի պատրաստած քարոզչական նյութ, որի մեջ վիդեո էր, որի իմաստն էր, ասում էին 21 թվի ընտրություններին ուշադրություն դարձրեց։ Ասում էին, որ այ որ քաղաքացիական պայմանագրին բան տաք, ձայն տաք, այնտեղ մի հատ դրվագ կա, ասում է գնանք Շորժա հանգստանանք, զանգում են, ասում է նախ, ասում է Շորժա տեղերը լրիվ զբաղված են եւ զանգում են ադրբեջաներեն են պատասխանում։ Իբր իմաստն էր, որ քաղաքացիական պայմանագրին որ ձայն տաք, 21 թվի մասին է խոսքը, Շորժայում ադրբեջանցիներ են լինելու եւ հայերի համար տեղ չի լինելու։ Հիմա այդ 21 թվի ընտրական ցիկլը անցել է։ Հիմա քանի ադրբեջանցի է ապրում ժողովուրդ Շորժայում։ Քանի ադրբեջանցի է ապրում, ով կա տեղացիները, հաստատ ոչ մեկ չի ապրում։ Բա հիմա այդ քաղաքական ուժ, այդ հանրապետականից, այդ քաղաքական ուժից պատասխան պահանջողը լինելու է։ Իմ Facebook-յան էջում է դրած։ Մենք խնդրում եմ մտեք նայեք։ 21 թվին այդ մարդիկ այդ քարոզը արել են, այսօր էլ են այդ քարոզը անում։ Այսօր էլ են այդ քարոզը անում, թե որ ԿՊ-ին ընտրեք 300,000 ադրբեջանցի է գալու։ Բայց նախ այդ հանրապետական կուսակցությունը եւ իրանց հոգեզավակ Ուժեղ Հայաստան կուսակցությունը պետք է 21 թվի պատասխանը մի հատ տվեք։ Բայց որ ասում եք, այդ ինչ եղավ, այդ ինչի չեղավ, Այսօր Ճամբարակ խոշորացված համայնքը ապրում է իր կենսագրության լավագույն շրջանը, լավագույն շրջանը, սկսած նրանից, որ մենք վերև որ հատվածում էր, որ բանը ոռոգման համակարգ ստեղծեցինք, բան, այդ թվում Շողակաթ բնակավայրի համարը, հիմա այդ կաթիլային ոռոգումը աշխատում է, կա։ Շողակաթ բնակավայրի եւ Արտանուխ բնակավայրի համար, հիմա արդեն ամբողջությամբ ավարտական փուլում է, բնակիչները միայն պետք է արդեն Այսինքն մենք նոր ջրամբար ենք կառուցել եւ կաթիլային ոռոգում ենք անցկացրել Շողակաթ բնակավայրում, ճանապարհն ենք կառուցել, մենք տուրիստական հոսքերն ենք ավելացնում, վարչապետի գավաթ հեծանիվի մրցաշարը մենք այս տարին եղել է, արդեն թե հələ չի եղել, հա, բանից գործերից կտրվել եմ։ Եվ սա նրա մասին է, որ կյանքը գալիս է, կյանքը գալիս է Շողակաթ, կյանքը գալիս է Շողակաթ, եւ էլի եմ ասում, եւ մարդիկ ստիպված չեն ելնելու լավ կյանքի հետևից գնան ուրիշ երկրներ։ Բայց լավ կյանքը ոչ միայն ասֆալտապատ ճանապարհի ձևով է գալիս, այլև ուրիշ։ Մեր երեխեքը, այ բոլոր երեխեքը մինչև 18 տարեկան, իրանք Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի վճարումներով եւ պետական բյուջեի միջոցներով ունեն առողջության ապահովագրություն։ Եվ այսօր ծնողները պետք չի որ մտավախություն ունենան, բա որ երեխու մի առողջական խնդիր ծագեք, ինչ եք անելու, ձեր պետությունը ձեր կողքին կանգնած է։ 65 պլյուս տարիքի թոշակառուները պետական բյուջեի վճարումների հաշվին օգտվում են առողջության ապահովագրությունից։ Թոշակներն են բարձրացել։ 2018 թվականին, երբ ես վարչապետ եմ ընտրվել, Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16,000 դրամ, այսօր 46,000 դրամ է, պլյուս անկախիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգը։ 8 տարի ես վարչապետ եմ եղել, աշխատել եւ 7 անգամ մենք թոշակների թեմային անդրադարձել ենք, 8 տարում 7 անգամ, բայց մենք նաեւ հաշվի առնելով, ես ուզում եմ, եկեք հələ մի հատ վերադառնանք 2020 թվերը, ինչեր էին ասում, ինչեր էին ասում, Սևանը տվին, Սևանի ափը տվին, էս տվին, էն տվին, միևնույն ժամանակ մենք անվտանգության մասին չենք մոռանում եւ դուք գիտեք, որ Գեղարքունիքի մարզում այսօր մի քանի ամրացված շրջաններ կառուցվել, ավարտվել են, որը մեր սահմանի բերդ ամրոցներն են։ Ես այն օրը ասել եմ էլի, որ ափսոս մենք Հանրապետության հրապարակում զորահանդես արեցինք, բայց ամրացված շրջանները չենք կարա բերենք Հանրապետության հրապարակով տանեինք, որ ցույց տայինք։ Հույս ունենք դուք գոնե, եթե չեք տեսել, լսել եք, թե ինչ կառույցների մասին է խոսքը եւ անվտանգության ինչպիսի համակարգ է ձևավորվում Հայաստանի համար, որ տասնամյակներով է ծառայելու։ Իսկ դուք զորահանդեսը տեսաք, հավանեցիք, Շողակաթի սիրելի բնակիչներ։ Եվ շատ կարևոր է, որ զորահանդեսում ցուցադրված նմուշների մի շատ էական հատվածը, բազմաթիվ նմուշներ արտադրված է Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունում արտադրվում է սպառազինություն եւ այսօր արդեն սկսվել է արտահանումը դեպի զարգացած երկրներ։ Եվ սա շատ էական, շատ էական փոփոխություն է, որը տեղի է ունեցել մեր կյանքում։ Բայց ժողովուրդ ջան, ամենակարևոր առիթը, որով ես պետքա շնորհավորեմ, իհարկե նոր բանակի ձևավորումը այդպիսի առիթ է, բայց ամենակարևոր առիթը, որով պետքա բոլորին շնորհավորեմ եւ որի համատեքստում է, որ իմաստ ունի եւ ճանապարհը, եւ թոշակը, եւ առողջության ապահովագրությունը, եւ դպրոցները, եւ մանկապարտեզները, որը կառուցում ենք, ամենակարևորը բանը խաղաղությունն է։ Եվ ես ուզում եմ բոլորիդ եւ բոլորիդ շնորհավորել Հայաստանում հաստատված խաղաղության առիթով։ Եվ այս ընտրությունների ամենակարևոր հարցը եւ ամենակարևոր թեման հետեւյալն է. ի վերջո Հայաստանի Հանրապետության ժողովուրդը խաղաղությանը տեր կանգնելու է, թե տեր չի կանգնելու։ Եվ էսա պատճառը, սա ամենակարևոր հարցն է եւ ամենակարևոր բանն է, որ ընտրությունների արդյունքում ժողովուրդը տեր կանգնի խաղաղությանը, որովհետեւ խաղաղությունն է, որ մեզ հնարավորություն է տալին մեր պետությունը, մեր հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը անմնացորդ վայելել եւ դրա բոլոր հնարավորությունները այս պահին առկա են։ Էսա պատճառը, որ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Շատ կարևոր է, որ արձանագրենք, թե ինչ է նշանակում քվեարկել 16-ին և ինչու ենք քվեարկում 16-ին, որովհետև սա պաշտոնի և աթոռի կռիվ չի, սա պայքար է հանուն պետության, հանուն անկախության, հանուն ապագայի, հանուն խաղաղության։ Եվ 16-ին քվեարկելը պետք է նշանակի և նշանակում է, որ քվեարկողը տեր է կանգնում խաղաղությանը, տեր է կանգնում անկախությանը, տեր է կանգնում պետությանը, տեր է կանգնում ապագային։ Եվ ով պետք է կայացնի այդ որոշումը, ժողովուրդ ջան, ով? Ժողովուրդը պետք է կայացնի այդ որոշումը, բայց ժողովուրդը կազմված է անհատներից, մարդկանցից, մի հոգուց է կազմված, մի հոգի, մի հոգի, մի հոգի, մի հոգի, այդ հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է ժողովուրդ։ Եվ էս է պատճառը, որ ես ասում եմ, որ շատ էական է, որ մենք մեզնից յուրաքանչյուրը առերեսվի այն փաստի հետ, որ ընտրությունների արդյունքները կախված են և պետության ապագան, խաղաղության ապագան կախված է մեկ մարդուց, ընդամենը մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես։ Եվ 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 այդ մեկ մարդը հեռու է կանգնած, բայց մեկը դու ես, կապ չունի ինչքան հեռու ես կանգնած։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ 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 Ով այդ մեկ մարդը, թող ձեռք բարձրացնի, որ տեր է կանգնում խաղաղությանը։ Եվ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Շողակաթին, Ճամբարակին, Գեղարքունիքի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։